Քրիստոս, երբ Հովհաննես Մկրտչի մասին է խոսում, ասում է. Հովհաննես Մկրտիչը կանանց ծնվածների մեջ ամենամեծն է, բայց երկնքի արքայության մեջ ամենափոքրը, ավելի մեծը, քան Հովհաննես Մկրտիչը։ Իրապես Հովհաննես Մկրտիչը մոր որովայնից սրբվեց, հա, Գաբրիել հրեշտակապետի ավետիսով ծնվեց, ամուլ ծնողների զավակ էր, մարգարեներից վերջինն էր, Քրիստոսի կարապետն էր նախապատրաստող, քահանայապետի արդար սուրբ մարդու, Զաքարիայի և սուրբ Եղիսաբեթի որդին էր։ Նրա ծնունդը եղավ հրաշքով, ամբողջ Հայաստանը հավաքվել էր տաճարում, տաղավարահարած տոնն էր, և հայրը Զաքարյան պապանձվեց, չէր կարողանում խոսել, բացահայտ էր, հայտնի էր նրա ավետիսը, ամբողջ Իսրայելը գիտեր, ծննդյան ժամանակ հոր բերանը բացվեց թլպատելու 8-րդ օրը, բացվեց և սկսեց խոսել, էլ ամբողջ Իսրայելը ներկա էր, այսինքն իր ավետիսով, հղոցումով, ծնունդով, անապատում գտնվելու 30 տարի, պատկերացրեք ծնունդը տենց հրաշքով է լինում, ամբողջ Իսրայելը հետևում էր Հովհաննես Մկրտչին, ուշի ուշով, 30 տարի էլ անապատում էր, բազմաթիվ աշակերտներ ունեցավ, հազարավոր մարդիկ գնում էին Հովհաննես Մկրտչին, պատկերացրու՞մ եք Հովհաննեսի փառքը, ու հայտներ եկավ, անապատից եկավ, սկսեց մարդկանց մկրտել, ամբողջ Հայաստանը գնում էր մոտը, գալիս էին մկրտվում էին, իսկ Քրիստոս, հլա համեմատ է Քրիստոսի ծնունդը, ոչ ոք չիմացավ, Բեթխեհեմում, Գաղտնի, Քարայրի մեջ, Մսուրի մեջ, կենդանիների մեջ, հովիվները հրեշտակներից լսեցին եկան, ցուցփուս Գաղտնի, ձեն չկար, մոգերը երկրից երկիր կտրին եկան, Հերովդեսին բան չասեցին, որտև հրեշտակն ասեց, որ ասեցիք երեխուն կսպան, այսինքն բոլորից Գաղտնի էր Գաղը, ու փախավ Եգիպտոս, չիմացան Քրիստոսի մասին, 30 տարին լրացավ Հիսուս Նազարեթում, հյուսնի որդի էր, աղքատ ընտանիքի զավատ, օրվա հացի կարոտ, աղքատ ընտանիք, աղքատության մեջ մեծացած, Մսուրում ծնված, երևաց Իսրայելի մեջ, Նազարեթ, քաղաքից հյուսնի որդի ոչ մեկ չէր ճանաչում, մեկ է Հովհաննես Մկրտիչը բոլորի կողմից հայտնի, ասեց ես քո ոտքերի, կոշիկների, կապերը արձակելու արժանի չեմ, ես քեզնից պիտի մկրտվեմ և դու իմ մոտ ես գալիս, Հովհաննես Մկրտիչը կանանց ծնվածների մեջ ամենամեծն է, բայց կամ մեկը երկնքի արքայությունից, որ փոքրացել է, մանուկ է դարձել, ավելի մեծ է, քան Հովհաննես Մկրտիչով այդ մեկ, Քրիստոսը, հասկացա՞ք, և Հովհաննեսի փառքը, որ երկրի վրա այդքան մեծ էր, հլը դու երկնքի արքայության մեջ ամենահետին փոքրիկի փառքն այր, ավելի մեծ է, քան Հովհաննես Մկրտչի երկրավոր փառքը, երկնային փառքը չի համեմատվի երկրավոր փառքի հետ, այդ մասին ինչ ասում Քրիստոս, ասում է, փնտրեք ոչ թե մարդկանցից եկած փառք, այլ միակ փառք, միակ փառք, որ Աստծուց է, իսկ Աստծուց փառքը որտեղ, այս երկրի վրա է, չէ, երկնքում, դրա համար է Քրիստոս ասում, որ երկնային ամենահետինը ավելի փառավոր է, քան երկրի վրա Հովհաննեսը, որ իրապես փառավոր էր, և Հովհաննեսն ասաց, ես պտի նվազեմ, նա պտի մեծանա, ու հետպես էլ ավ Հովհաննես Մկրտչին բան տարգեցին, գլխատրեցին, Հիսուս կամաց-կամաց մեծանում էր, և այսօր Հովհաննեսի քարոզություն դասարել է, բայց Քրիստոսի քարոզությունը չի դադարում, անընդհատ շարունակվում մինչև աշխարհի վերջում, ուրեմն իրապես կանացից ծնվածներից մեջ ավելի
մեծը չկա քան Հովանեսը, բայց մի կույս կա Սուրբ Մարիամ Աստվածածինը, որ անսեր մնհղությամբ եւ անապական ծննդյամբ ոչ թե կանացի ծննդյան նման, այլ վեր Աստվածային ծննդյամբ ծնվեց Հիսուսին, որ ավելի մեծ է քան Հովանես Մկրտիչը։ Ամեն։